Արմավիր քաղաքի մասնաճյուղի գրադարանում նշվեց գրադարանավարի օրը՝ նվիրված մեծանուն գրող Համո Սահյանին։ Ինձ բացակա չդնեք խորագրի ներքո։ Համո Սահյան բանաստեղծի սիրելի լինելը վկայում էին միջոցառմանը ներկա հյուրերի քանակով։ Ներկա էին ինչպես գրադարանի աշխատակիցները, այնպես էլ Սահյանի բանաստեղծությունների մեծ սիրահար հույսն ապրում է ժողովածուի հեղինակ Ստյոպա Եղիազարյանը, չորրորդ մասնաճյուղի գրադարանի մշտական ընթերցասեր հասարակություն։ Նախ ասեմ, որ նա մենք շատ տաղանդավոր բանաստեղծներ, գրողներ ենք ունեցել, բայց Համո Սահյանը եզակի երևույթ էր, նա բնածին հանճար էր, նա չի սովորել բանաստեղծություն գրել, նա չի սովորել որևէ տեղ ինչ-որ օգտվել գրականությունից և որը կօգներ նրան ստեղծագործելու։ Նրա մեջ այդ տաղանդը բնածին է, նա կարող էր հանկարծ արթնանալ քնից և ձեռքը մեկնել գրիչուն ու թղթին ու գրել, նա չէր նստում ու մտածում ինչ բառեր գտնի տեղադրի տողերի մեջ, որ բանաստեղծություն ստացվի, նա ցանկացած պահին կարող էր այդ բանն անել, ինքնաբուխ ձևով, իր մեջ արթնացած այն, ինչպես ասում են, մուսան, որը մարդում ուղեղի մեջ մտնում է և ստիպում նրան ստեղծագործել, Համոյից այդ մուսան անպակաս էր, և նա ցանկացած պահին, ցանկացած ժամանակ կարող էր վերցնել գրիչը և իր ուղեղում տեղ գտած ամեն ինչը փոխանցել գրքի էջերին։ Օրը հետաքրքրաշարժ էր հատկապես նրանով, որ ֆոտոլուսանկարների միջոցով անդրադարձ կատարվեց Համո Սահյան բանաստեղծի կյանքի հիշարժան դրվագներին և ստեղծագործությանը։ Տպավորիչ էին Արմավիր քաղաքի թիվ 6 դպրոցի աշակերտներ Քրիստինայի Պարային և Նարեկի երաժշտական միասին ներկայացված կատարումները, Համո Սահյան Նաիրյան դալար բարդի և Կանչը բառերի հիման վրա գրված երգերի ներքո։ Գրական երաժշտական ցերեկույթի բոլոր մասնակիցներն էլ անթերի սահուն և գեղեցիկ արտահայտեցին և ներկայացրեցին բանաստեղծի ստեղծագործությունները։ Ցերեկույթի կազմակերպիչներն էին հանդիսանում գրադարանի աշխատակիցները, հանդինս գրադարանի վարիչ Մարինե Վարդանյանի, ով և շնորհակալություն հայտնեց բոլոր ներկաներին, գեղեցիկ օրը միասին կիսելու համար։